Германия хорортарани коми тайос цегаспанцян чананчум нуни базма вектор нешанакутюн. Цегаспанцян мичазгайн чананчман хаматекстун паста шат кареворе анкюна караин. Картуме ЕПХ арулагитутян факультети пордекан туркагет Рубен Мелконяне. Эснера Германиян цуистовет вор анках каакакан шахерит, кан каакакртаккан шахер. Германиян айс кайлов наевинк намакрвуме антунелов мехки ир бажине. Германия коми тайос цегаспанцян паста чананчума ес картун каленг. Երեք հարթությունում դիտարկել, քաղաքական, բարոյական և իմիջային, եթե կարելի այսպես ասել, ընդ որում բարոյականն ու իմիջայինը ըստ էության շահկապված է։ Գերմանիան լինելով Եվրամիության լոկոմոտիվ պետություն, նաև որոշակիորեն պարտավորված է Թուրքիայի անզուսպ ցանկությունների և օրեցօր ավելի ագրեսիվ դարձող պահվածքի դեմ որոշակի քայլեր անել, և հատկապես դա սրվել էր միգրանտների, սիրիական փախստականների խնդրի համատեքստում, կապված Եվրամիությունից ակնկալվող գումարների, և կարծում եմ, որ սա նաև կարող ենք համարել Եվրամիության ընդհանուր պատասխանը Թուրքիային լոկոմոտիվ պետության միջոցով։ Рубен Мелконяннն ընդգծում է Բունդեսթագի որոշումը կարող է դրական ազդեցություն ունենալ նաև հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համար։ Նրա հետ համամիտ է քաղաքագետ Սերգեյ Մինասյանը։ Գերմանիայի կառավարությունն շատ բաներով կարա օգնի եւ երկխոսության, եւ ուղակի եւ ոչ ուղակի ինչ որ շփման եզրեր գտնել, այլ նաեւ քաղաքական, որտեւ հասկանալի է, որ այն խնդիրը, որը որ կա եւ շարունակվում է Հայաստանի եւ Թուրքիայի, ինչպես նաեւ Սփյուռքի հետ մեկտեղ, դա իհարկե իր հիմքում ունենալով և պատմական, և էթնիկ, և որոշ այլ, ասենք, բաղադրիչներ, բայց գլխավոր խնդիրը շարունակում մնալ քաղաքական, և նաև ածանցվում է այն աշխարհաքաղաքական համատեքստին, որը որ կա հարավային Կովկասում, և այդտեղ հայ-թուրքական հարաբերությունները նաև դրանից կախված են, և համոզված եմ, որ Եվրամիության գլխավոր երկիր հանդիսացող Գերմանիան այս առումով կարա բավականին շատ հարցեր օգնի։ Բունդեսթագի որոշումը կարող է իական նշանակություն ունենալ Թուրքիայում քաղաքացիական հասարակության ձևավորման կամ զարգացման համար, և քաղաքացիական հասարակության զարգացումը Թուրքիայում ուղղակիորեն կապված է հայ-թուրքական հարաբերությունների հաստատման և կարգավորման հետ, քանի որ կարծում եմ թուրքական իհարկե իշխանությունները այս պահին այդքան էլ հակված չեն կամ ադեկվատ չեն հարաբերություններ հաստատելու համար, սակայն հասարակական ճնշումները կամ հասարակական տրամադրությունների դրական դինամիկան հարաբերություններ հաստատել իրենց անմիջական հարևանի հետ շատ կարևոր է։ Շեշտադրումը հետևյալն էր, որ մենք Գերմանիային մեղադրում ենք այլ ցեղասպանությունների մեջ, բայց մեր ու Գերմանիայի մի հստակ տարբերությունը կա, որ նրանք արել են և խոստովանում են, ընդունում են, իսկ մենք արել ենք և մերժում ենք։ Միգուցե մենք էլ պետք է գնանք այդ ճանապարով, իսկ այդ ճանապարհի համար կարևոր է նաև երկխոսել մեր անմիջական հարևանների, հայերի հետ։ Բանախոսները միևնույն ժամանակ հորդորում են զերծ մնալ բարոյական հաղթանակների մոլուցքից և այս ճանաչումը դիտարկել որպես Գերմանիայի քննություն դեմոկրատական և համամարտկային արժեքներին։ Պետք է սпасել հաջորդական քայլերի, կարծում են նրանք, քանի որ Գերմանիայի արխիվներում շատ կարևոր փաստաթղթեր կան, ժամանակն է դրանք ներկայացնել, որպես իրեղեն ապացույց հայոց ցեղասպանության փաստագրական հենքն ավելի ամրագրելու համար։